Ամբողջ աշխարհում ու նաև մեր երկրում սեզոնայնությունը նույնն է, այսինքն օրինաչափ է հունվարից փետրվար ամիսների այս պիկը, ինքը պետք է լինի բարձր և նաև աշնանային պիկը, ինչպես տեսնում եք տարբեր տարիների ընթացքում օրինաչափությունը փոփոխվել է, դա բնականաբար կախված է եղել որևէ վիրուսի գերակայությամբ, ասենք կորոնավիրուսով կամ այլ օտակաթիլային վարակներով, և հոկտեմբերից սկսել ենք, նոեմբեր, դեկտեմբեր, քիչ-քիչ ավելացել է 420, 900, և արդեն պիկը եղել է հունվարին, և արդեն իջնում ենք, մենք արդեն իջնում ենք, արդեն պիկը հաղթահարել ենք, առաջի ամենամեծ պիկը, և քանի դեռ մանկահասակ երեխաների շրջանում շրջանառվում է տարբեր վիրուսներ, մենակ իստեղ գրիպի վիրուսը չէ, մենք գրիպի դեպքեր լաբորատոր հաստատված Շիրակի մարզում չունենք, որովհետև գրիպը բավականին ծանր կլինիկայով ուղեկցվող սուր շնչառական վարակ է, եթե մենք ընդհանուր սուր շնչառական վարակները այս պահին դիտում ենք 3 բոլոր ուղություններով, և գրիպի վերաբերյալ ենք հետազոտություն կատարում, և կորոնավիրուսի վերաբերյալ, և ինչու չէ նաև ուշադրության արժանի է կարմրուկը, այսինքն բոլոր օտակաթիլային վարակներ ունեն միանման նախանշաններ, բոլորը ուղեկցվում են բարձր ջերմությունով, բկանցքի, հարբուխանման երևույթներով և օրգանիզմի ընդհանուր թուլությամբ։ Սուր շնչառական վարակների ասեմ, որ այս պահի դրությամբ մարտ ամսվա կտրվածքով այս պահի դրությամբ ունենք ընդամենը 659 դեպք արձանագրված, որից 78-ն է միջին ծանրության և հոսպիտալացված, հիմնականում երեխաներն են, ասեմ, որ նրանք նույնիսկ հոսպիտալացման կարելի ասել կարիք չունեն, պարզապես դուք գիտեք, որ մինչև 7 տարեկան երեխաները պետ պատվերի շրջանակներում են բուժվում, իսկ ծնողները իրենց համար մեծահասակները ինչու չեն դիմում, իրանք դիմում են միայն, երբ որ թոկաբորբով պարտանում են դեպքերը, իսկ երեխաներին ավելի անհանգստանում են ծնողները, որովհետև իրենք կարճ է իրանց շնչուղիները, այսինքն բրոնխներն ու ավելի լայն է և կարճ, և թոկերը ավելի փոքր մակերես ունեն, և իրենց մոտ առանցին բրոնխիտ կամ թոկաբոբ չի զարգանում, առաջանում բրոնխոպնևմոնիա, և երեխաները բարձր ջերմությունից, որպիսի ցնցումային սինդրոմ չառաջանա, հիպերթերմիկ սինդրոմ չառաջանա, ծնողներն ավելի անհանգստանում են, ավելի զգուշ են երեխաների նկատմամբ, և քանի որ ինքը նաև բուժումն է պետ պատվերի շրջանակներում, նրանք ավելի հաճախ են դիմում, և հիմնականում նաև 78 հոսպիտալացվածներից 63-ը, այսինքն մոտ 80-90%-ը, սրոյս 18 տարեկաններն են, մանկահասակ երեխաներն են, հատուկ ենք դեպքեր մեր մարզում կա կորոնավիրուսի վերաբերյալ, օրական 1-2 դեպք, շաբաթական 7-ից 8 դեպք, շատ չի ինքը մեր մարզի ազգաբնակության թվով, բայց միևնույն ժամանակ ասեմ, որ արձանագրված դեպքերը ինքը 100% չի արտացոլում իրական դեպքերը, որովհետև հիմա մենք գիտենք զգոնությունը իջնելու հետ կապված, ոչ բոլորն են դիմում, առաջ եթե վախենում էին, զգոն էին, հիմա ոչ բոլորն են դիմում, հատուկ են դիմում են, եթե պետք է երկրից դուրս կան պահանջ է դրված, կամ եթե չեն ուզում հաճախ են դպրոց, որովհետև մենք դպրոցներում խիստ ֆիլտր ենք դրել, և այնտեղ չի կարող ջերմող կամ խնդիր ունեցող երեխան, նույնիսկ եթե ծնողը աշխատանքի գնալու հետ կապված երեխային ուղարկում է, մենք միևնույն է այդ արգել գտրել ենք, չի կարող հիվանդ երեխան մուտք գործել կազմակերպություն, խորհուրդ ենք տալիս ընդհանուր կանխարգելում գրիպի դեմ, գրիպի սեզոնից առաջ, ոչ թե գրիպի սեզոնի ընթացքում, եւ ամբողջ ընթացքում կարող են պատվաստվել գրիպի դեմ, կորոնավիրուսի պատվաստանյութն ունեն, կարող են պատվաստվել հատկապես ռիսկի խմբերը, բուժաշխատողները, և բոլորը կարող են պատվաստվել, բոլոր են մարդիկ, ովքեր ունեն քրոնիկ հիվանդություններ և ուղեկցող հիվանդություններ, որովհետև կորոնավիրուսը դեռևս շրջանառվում է, և նաև դելտա շտամը, որը բավական կլինիկական ծանր ընթացքով է ընթանում, ինքը դեռ արձանագրվում է, բայց մենք չունենք հիմա վերապրոֆիլավորված հիվանդանոց, որովհետև դեպքերը քիչ են, և բոլորին, եթե հայտնաբերվում է դրական, ուղղորդում ենք Երևան, և նաև կորոնավիրուսի արագ թեստեր ունեն կազմակերպությունները և հատկապես շտաբոգնությունը, իրանք տեղում 15 րոպեվա ընթացքում կարող են որոշել կորոնավիրուսը դրական է, թե բացասական։ Առանձնատկությունը ասեմ ինչն է այստեղ, կորոնավիրուսի դեպքում մենք բոլորիս հայտնի է, որ առաջանում է արյան մակարտելիության փոփոխություն, և հատկապես մակարտելիության գործոնն է ակտիվանում, և այնտեղ հակամակարտիչներ է պետք իրարել, իսկ ինչպես գրիպի որոշ տամների դեպքում հակառակն է լինում, հակառակ, այսինքն կարող է մակարտելիությունը իջնել և առաջանալ արոնազեղումներ, ինչու չէ նաև ցանով
արտահայտված։ Հիմա մենք այդ կորոնավիրուսը նվազել է, մեր երկրում ինքը հիմա ոչ մահացություն դեպքեր ունենք, ոչ ծանր կլինիկական դեպքեր ունենք, ոչ ռեանիմացիոն դեպքեր ունենք եւ կան որոշ քանակ Երևանում պարկած, դա տոկոս չի կազմում, թիվ չի կազմում եւ օրինաչափ է։ Հաշվի առնենք, որ որոշ երկրներում նույնիսկ դեռ համաճարակային իրավիճակը դեռևս շարունակվում է եւ մեր այս մենք կարողացանք 3 ալիքների ընթացքում զսպել այս վարակը եւ համաճարակաբանության իմաստով մենք պետք չի ոչնչացնենք հարուցիչին եւ պետք չի պայքարենք հիվանդության դեմ իսպար վերացնելու առումով։ Պարզապես համաճարակաբանական գործընթացի իմաստը նա է, որ մենք կարողանանք այդ պիկի գագաթը իջեցնել, լայնացնելով հիմքը, որպեսզի ավելի երկար օրերի ընթացքում արձանագրվեն քիչ դեպքեր, որպեսզի առողջապահական համակարգը կարողանա կառավարել ինֆեկցիան եւ նաեւ մահճակալ հնարավորությունները ապահովել։ Հորդորում եմ մարդկանց, որ իրենք ինքնաբուժությամբ չզբաղվեն եւ տնային պայմաններում չփորձեն 1-2 օր փորձեն, որ իրան կանցնի։ Ճիշտ է, վիրուսային հիվանդությունը այդքան շուտ չեն անցնում, բայց կա մասնագիտացված մոտեցում եւ տնային այդ մեր տատիների կողմից խորտված, հա, մեղրը, լիմոնը, չգիտեմ, այստեղ ավելի շատ ես խորհուրդ կտամ, որ իրենք ուղղակի սպիտակուցներ շատ օգտագործեն, կաթնամթերք շատ օգտագործեն, որոնք օգնում են հակամարմինների առաջացմանը եւ նաեւ շատ հեղուկներ օգտագործեն, որպեսզի վիրուսը լվանա դուրս գա օրգանիզմից եւ ցիտրուսներ օգտագործեն, իհարկե եթե ալերգիկ ֆոն այստեղ չկա, բայց լավ կլինի, որ դիմեմ բժշկի, որովհետև բժիշկը հետազոտում է լաբորատոր, բկանցքից քսուկ է վերցնում կամ անհրաժեշտության դեպքում այրունն է հետազոտում, եւ մենք հակամարմինների կամ կոնկրետ ՊՇՌ մեթոդով հետազոտության արդյունքում հայտնաբերում ենք կամ ԴՆԹ-ն, կամ ՌՆԹ-ն, հա, նայած ինչպեսի նուկլեո դիդային գենետիկ հիմք ունի հիվանդությունը, եւ արդեն կոնկրետ ճիշտ ուղղվածությամբ ենք մարդուն օգնություն ցույց տալիս, բոլորն է վիրուսային, բոլորն է հակավիրուսային պրեպարատներով, բայց նաեւ պետք է հաշվի առնել ինչպեսի ուղեկցող խնդիրներ ունի մարդը, որպեսզի կանխարգել ենք, բայց իրենք երբեմն շատ ուշ են դիմում եւ արդեն բարդացած թոկաբորբերով ստիպված արդեն մասնագետը կողմնակի երկրորդային բակտերիաներ են նաև միանում, այսինքն բացի հակավիրուսային պրեպարատներից կարիքի առաջանում նաև հակաբիոտիկների կիրառություն, սա զուտ ինչպես բնորոշ է մեր ազգաբնակությունը ուշ դիմելու արդյունք է։